Թուրքիայում ավարտվել է խորհրդարանական ընտրություններին մասնակցող կուսակցությունների պատգամավորության թեկնածուների ցուցակների հանձման համար նախատեսված ժամկետը։ Թեման շարունակենք Արտյոմ Երկանյան հետ, Արտյոմ, ինչքան հասկանում եմ, ամեն ինչ չէ, որ հարթ ու խաղաղ է ընթացել։ Այո, անակնկալներ կան, փաստորեն իշխող դաշինքին չհաջողվեց համաձայնության գալ միասնական ցուցակով հանդես գալու վերաբերյալ։ Արդյունքում իշխող արդարության և զարգացման կուսակցությունը սեփական ցուցակով հանդես կգա, իսկ այդ դաշնակից երկրորդ կուսակցությունը, ազգայնական շարժումը, իր թիմակիցների հետ առանձին ցուցակով հանդես կգա։ Ըստ էության իշխող դաշինքը փլուզվել է, համենայն դեպս խորհրդարանական ընտրություններում դաշինք, որ այդպես այդպիսին չի լինելու։ Եվ մինչ վերջին պահը, մինչ կիրակի օրը շարունակվում էին ստվերային բանակցությունները և ամեն ինչ որ հույս կար, որ կհաջողվի համաձայնության գալ։ Եվ այդ բանակցությունները ըստ որոշ տեղեկությունների չափազանց ծանր էին ընթանում, բայց արդյունքում այդպես էլ հաջողվեց։ Եվ այդ դաշինքի մեջ մտնող ազդեցությամբ երրորդ կուսակցության առաջնորդը, մեծ միասնության կուսակցության ներկայացուցիչը, անգամ անուղղակիորեն մեղադրել էր Էրդողանին դրանում, որ չհաջողվեց պահպանել միասնականությունը։ Նա ասել էր, որ եթե դաշինքը միասնական ցուցակով հանդես գար, կարողանային խորհրդարանում վերահսկել տեղերի 55-60%-ը։ Բայց արդյունքում Էրդողանը այլ որոշում կայացրեց և ըստ էության ակնարկում է, որ պարտության պատասխանատվությունը պետք է կրի Էրդողանը։ Փաստորեն խորհրդարանական ընտրություններում դաշինք որպես այդպիսին չի լինելու, բայց Էրդողանը շարունակում է որպես միասնական թեկնածու ներկայանալ նախագահական ընտրություններում, բայց այն, որ դաշինքը փլուզվել է խորհրդարանական ընտրություններում միասնական ցուցակով հանդես չի գալու, իհարկե բացասական ազդեցություն կունենա Էրդողանի վարկանիշի վրա և որոշ չափով կբնվազեցնի նրա շանսերը նախագահական ընտրություններում։ Արդյոմ, մոտավոր ինչ տեսք ունի իշխող կուսակցության ցուցակը։ Իշխող կուսակցության ցուցակը բավական թարմացել է, մոտ 65%-ով թարմացել է, այն գործող 285 պատգամավորներից ընդամենը 104-ն են նոր ցուցակում հայտնվել, այսինքն 181-ը նոր աշխատանք են փնտրելու։ Զգալիորեն երիտասարդացել է ցուցակը, պատգամավորության ամենաերիտասարդ թեկնածուն ընդամենը 18 տարեկան է, ավելի շատ են կանայք ցուցակում և բավական շատ են այսպես հայտնի դեմքերը մշակույթի, սպորտի, մասնավորապես ցուցակի անցողիկ տեղում է հայտնի ֆուտբոլիստ Մեսուտ Օզիլով, նաև Եվրոպայում է խաղացել։ Եվ նաև կուսակցությունը այդ առաջին 20-ակում, 30 առաջի տեղերում շատ են գործող նախարարները, մասնավորապես Չավուշօղլուն Անտալիայից է հանդես գալու, այնտեղ է նա ծնվել, ներքին գործերի նախարար Սուլեյման Սոյլուն Ստամբուլն է ներկայացնելու, Հուլուսի Ակարը Կայսերին, բայց դա դեռ չի նշանակում, որ նրանք հաջորդ կառավարության կազմում անպայման կլինեն։ Էրդողանը խոստացել է, որ եթե վերընտրվի նախագահ և եթե իր կուսակցությունը հաղթի ընտրություններում, նոր կաբինետը զգալիորեն փոփոխվելու է և գրեթե բոլոր պորտֆելները նոր անձանց են անցնելու։ Արդյոմ, իսկ ընդդիմությունը կարողացել է պահել միասնականությունը։ Ընդդիմությանը չափազանց մեծ ջանքերի արդյունքում հաջողվեց պահպանել միասնականությունը և այդ դաշինքը միասնական ցուցակով է հանդես գալու, բայց ինչպես ասացի, շատ ծանր բանակցությունների արդյունքում դա հաջողվեց անել, անգամ շաբաթօրը շարունակված բանակցությունների ընթացքում ծեծ կրտուկ է տեղի ունեցել, և անգամ նախագահի թեկնածու Քլեշդարողլուի թիկնապահներն են ստիպված եղել միջամտել և հանդարտեցնել։ Բանն այն է, որ դաշինքի մեջ մտնող մանր կուսակցությունները դժգոհ էին իրենց ներկայացությունից և ավելին էին պահանջում։ Քլեշդարողլուն էլ 4 անգամ փոփոխում էր ցուցակը և շարունակաբար զիջում իր փոքր կուսակցությունների անդամ թիմակիցներին, ինչը հարուցել էր հենց Քլեշդարողլուի կուսակիցների դժգոհությունը, որոնք և սկսել էին ծեծ կրտուկը։ Ինչևէ, արդյունքում միասնականությունը պահպանվել է և ընդդիմությունը մի ցուցակով հանդես կգա, ինչը կավելացնի իրենց շանսերը նախագահական ընտրություններում։ Այժմ շարունակվում են ստվերային բանակցությունները ընդդիմության առաջնորդների և հեղինակավոր ընդդիմադիր գործիչ Մուարեմ Ինջեի հետ,
ով համաձայնվեց հանել իր թեկնածությունը եւ որոշեց հանդես գալ որպես ինքնուրույն քաղաքական գործիչ նախագահական ընտրություններում։ Դեռևս ժամանակ կա եւ նա կարող է հանել իր թեկնածությունը եւ պաշտպանել Քլեշդարողլուին։ Դա զգալիորեն կավելացնի Քլեշդարողլուի շանսերը, բայց առայժմ համենայն դեպս նա հայտարարում է, որ հետևողական է լինելու եւ մասնակցելու է ինքնուրույն ընտրություններում։ Դե եթե այդպես է, ապա շատ բան կախված կլինի, թե ում նա կոչ կանի ձայն տալ նախագահական ընտրությունների երկրորդ փուլում, եթե առաջ ինփուլում տեխնացուներից ոչ մեկ չհաղթի։ Արդյոմ, եւ հայերից խոսենք, ինչ կան գիտեմ պատգամավորության տեխնացուների թվում, կան հայեր արդյոք անցողիկ տեղերի են հավաքնում։ Իշխող քուսակցության ցուցակ այսօր ուսումնասիրում է եւ պարզվեց, որ Ստամբուլի ընտրատարածքներից մեկում առաջադրված է Արուս Էլմազ անունով մի օրիորդ, նա ռեժիսորը իրավապաշտպան է, սակայն որոշ տեղեկությունների համաձայն նա ոչ թե հայուհի է, այլ գնչու, ես դեռ չեմ հասցրել ճշտել այս տեղեկությունը։ Մնացած բոլոր մյուս կուսակցություններից ցուցակներում հայազգի թեկնածուներ չկան։ Հետաքրքիր է, որ Կարո Փայլանը այս անգամ նաև չի առաջադրվել քրդամետ կուսակցության ցուցակներով։ Իր սոցցանցերում նա մասնավորապես Facebook-ում գրառում է կատարել այն մասին, որ քանի որ երկու անգամ արդեն պատգամավոր եղել է, այս անգամ այլևս չի առաջադրվելու։ Թեև թուրքական օրենսդրությունը չի արգելում երրորդ եւ անգամ չորրորդ անգամ պատգամավորին ընտրվել խորհրդարան։ Իսկ եթե պարզվի, որ Արուս Էլմազը հայուհի չէ, դա կնշանակի, որ գալիք խորհրդարանը վերջին 16 տարվա ընթացքում առաջին խորհրդարանն է, որի կազմում չի լինի գետ ոչ մի հայ։ Հիշեցնեմ, ժամանակին, օրինակ 2014 թվականին ընտրված խորհրդարանում անգամ 3 հայազգի պատգամավորներ կային։ Շնորհակալություն, Արցախ։